Ay, es que recicum un pamat de salano, de asumem un pari pari Luis, parin bolodis o chachmerin, parin bolodis o chachmerin. Esos amsitas ne innam, arachankam, egehanaka, mahailam, Սուրտամ ես կարելի ասել երեք մամայիս հետ ծուցում եմ ասում ենք անցուրտա որ պլիտ այն վառել պլիտով ենք տաքանում ճիշտ է այդտեղ ծուրտա բայց տունը տաքա ասենք ասեմ որ ընդան հլավով չեն վառում եթե ծրտի միգուցե կվառենք այնտեղ աշխատանքը եռում է կյանքը գյուղում հետաքրքիր է շատ գյուղը երեկոյան կողմել եմ նկարահանել ուղղակի որը ես կտեղադրեմ հեչ չգիտեմ էլեկտրոնցով ստացվեց երկու տեսանյութ միանգամից տեղադրելը ժամանակի պահով եմ ասում էսօր այդքան չէ էսօր ուզում եմ մի քիչ ինձանով զբաղվեմ հոնքերի շտկում մավեր լվալ աղջիկ են վերջը Աստեղ է սալվածք է արելահագին հավաքել եմ, մի մասը թասի մեջ, մի մասը դեռ ստեղամ, բայց ես պահին սենց էլ կթողամ, ամեն առավոտ պարտադիս արտնանում եմ, տունը մի հատ լավ, դեն մեկ որ ասում եմ հինա, այս պատկերացնում եք ասել եվրոյա եւ այլն ոնց լներ մի անգամ երևալու էր, ես այդ չեմ սիրում էլի սենց. Օթերից բաներ պատմելը ինչը կա այն էլ կա կարևորը շատ հին չի պոկված չի ջարդված չի ճիշտն ասած ամուսինս ներկերել էր բերել որ ներկեր ով ասի թող ավելի լավ մենք զբաղվենք մեզանով մի հատ տեսեք այս մարդուկին ճանաչում եք ինքն առավոտից պիժամոյով այս դիվանի վրա սիրահարված բարդուս չես ասում բարդուս պշացիարի պատենց մեջքով համաձայն չեմ բարդուս պշացիարի պաշանորդն էր լավ թողանք իրան ինքը զբաղվի ոնց հասկացա չի ուզում հա ներեխեք ջան մեր մոտ ժամը քանիսը կլինի երևի 12-ն ու կկլնի ես այս նկարում եմ դու գալիս ես ինչ բանկա մեծ փոքր մեծ ես ամի ոպե իրեկ լիտրանոց բերեմ երկու մի չկա այդեր մի է ես չուտքը որ վեճը մտնելի սասի Տեսնում եմ սրանից։ Ես ամի օգտը շատ համով էր ես վարանգնի կա։ Գիտեմ որ համով էր։ Քոլերը պետք չէ։ Քոլերը կչի վինախը։ Լավ տեսեք չարի։ Սառնանի գլխին դիր։
ինչքան ուզում եմ որոշեմ թակուն նկարանում անեմ չի ստացվում ասում եմ գոնե այդտեղ այդքան մի նկարի հանգստացի եւ այլն sense բաներ բայց թե ես էլ ուզում եմ ձեր հետ միասին իմ առօրյայով կիսվեմ վաղնգի թթու են կարը շատ շատ համով էր դուրս եկավ որ ճիշտն ասեմ մի հատ գնումներից մի քիչ խոսամ հետո սուրճ կդնեմ հա սուրճով երեխեք ջան նոր կզրուցենք ոհ ես կարող եմ չփահի թե կփահի ես որ փրկություն էր ուրեմն երկու անգամ խորոված են կարել առաջ անգամ մոծակների պատճառով հավաքել ենք շուշուտ շշիտ կացա եմել դծրել փախել եկել տանը գերել երեկել գնացին խորովածի ես առել ենք նոր գնացել առանց սրա անհնար է հավատացեք ինձ ախպերս որ ասում եք ծիծաղում էին բայց ճիշտ ասում եմ ուրեմն երեկ գնացել ենք անտառ գնալուց առաջ ինձ ինչ պետք է առել ենք կարտոֆիլ մենք է լավ որակ ես Եսա տարբերությունները կասեմ մի հատ ցույց տամ, հետո կզրուցենք ենք ստեղ սոխա, իդեպ կարտոֆիլը սենցել եմ ձախը, մի քիչ գազարա, ստեղ ինչ ունենք, միաց սենց հավես կաղամբ ունենք, վարյունգ ունենք, սա օյն, ստեղ կպոքվեց, մեկ էլ լոլիկ ունենք, չերի էլ ունենք, չերին ալեպսը կերելը, էլ ինչ ունենք, ուզում եմ մի հատ հացից սրուցենք, այս ենց ես տեսակին հաց ենք առել, ինքը բատոմա կոչվում, ես շատ շատ հավանում եմ, ուրեմն սա թալմա, երեք կեսորից հետո ենք առել, ստենայեք, Վայ ես սեղմեցի, վերջը իրան որ սեղմում ես չգիտես ինչի չի էլի, բոգվում չանում, ուրիշ խրտություն ու կարոցվածք ունի, ես հացը հաստատ ստենայեք, են մեկը եղունքները սպոգես, որ անկեղծ ասեմ, սա կարել է ասաց թարմ հացը, այսօր երկրորդ օրվայա, Այստեղ էլ ունեմ իմ ամուսինը սիրում է երկրորդ տեսակի հացեր ու հիմնականում ապուրները երկրորդ տեսակի հացով ենք ուտում Այս հացը արդեն ես կասեմ երրորդ օրվա հացը երեխեք մեկ էլի չի ճակում ամենահետաքրքիրն է դա մեր մոտի բուխանք են ասենց ասեմ դուրսը չորա մեր մոտ Եթե գիտեք, ներսը փափուկ, փափուկ, ու հաջորդ օրը կփշրվի, կթափվի, ստեղ, ինչ էլ անես, այն որ եղունգով սեղմեմ, նոր տենց կլինի, իսկ այս բատոնը մեր եկած հենց երրորդ օրն ենք առել, ինքը արդեն լավ, չորանում է, բայց ես ու էլի չի ճակի, ոնց տեսնում եք, Բայց ես չեմ էլ պատրաստվում իրան սենն է տեմ, որով հետ եվ ճաշվա համար, ինչ եմ անելու, զվածեմ եմ անելու, հացով զվածը, այս տեղ ունենք, այս ենց կաղցրեղ են, բոլորից մեր սիրով հյուրասիրում են, հիմա ինչ անենք, գնանք համ կոֆե դնենք, համել մի քիչ զրուցենք, առավոտս հոյս ենց եմ սկսել, դեռ չեմ էլ հավաքել, որով հետև ասել եմ չէ, ոյ մի ռոպը, հավթուկած վլոգ, վլոգ, տենց բաներ, ես չեմ ուզում, որ երևա, ես ուզում եմ, ոնց կա, ինչ կա, հենց տենց էլ կա, ոնց տեսակ խոհանոցում նույնպես, հեռուստացույց ունենք, բայց հին մոդելի ես հեռուստացույցի սիրահարչեմ, այսօր փառք Աստծու դար այնքան ազարգացել, որ հեռախոսով ամեն ինչ էլ անում ես, էլ ինչ հեռուստացույցի մասին է խոսքը, ստեղ ունենք մակրող միջոցների տարբեր տեսականի, էլ ձեռքերի,
էլ ամանդավալու, ստենայք, էլ իմ սիրած պեմոլյուկսը, ես որ միշտ ասել եմ ինքը էլ ապերել, սրանք ես չեմ ավել է կացորից, ինչ առաջի անհրաժեշտության բաները առել արեցրել մեքենան, ու մենք եկել ենք, երեխեք ջան, դրա համար է էլի, որ իրան ասում էի նկարեմ, ասում էր չեմ, հետո ասի լավ էլի, նկարենք, որովհետև գիտեմ մարդիկ մեզ սպասելու են, հիմա մի հատ սուրճ ենք խմում, էլի ուզում էի ծորակը բացեմ, սենց բան կրնի, ստեղ հերեսա ունեմ, կալոդեցի ջուր, ծիծաղս էլ ակալիս, որ ասեմ, բայց թե որը ճիշտնա, են էլ ասում եմ, հետո Ռուսաստանում ասում են, որ կալոդեցի ջուրը լավնա, չգիտեմ, տակ, մոծակները մեզ նենց են կծմծել, որ անունը տալու չի, բայց երեք, ուրեմ գնացել էինք խորոված անելու, զանգեցի աղբորոս ասում եմ, Նիկան մինչև է տասմա էլ, իվոնց պետք անենք, ասում եմ, թե ինքը չի օգտագործում սենց բաներ, կարողա մի բան խառնի, ես լահեջ, բա երեխ եմ, զանգեցի Դավիթին, ասում եմ, Դավիթ մոծակի տեղը ոնց են փչում, ասում եմ, աչք քիթ փակում ես, չէ շնչում, ու փչում ես, ու իրոք, մեզանից մի 10 սանտիմետր հեռու մոծակները սենց խաղում էին, այնքան հետաքրքիր էր, հիմա մի հատ սրճենք, ու մի քիչ համեմատականներ տանեմ, ինչը հավանեցի, ինչը սենց որ ասում եմ Նիկան ջղայնանում է, բայց թե ես էլ մարդ եմ, ես էլ իմ կարծիքն ունեմ, ինչը կարամ հավանեմ, ինչը կարամ չհավանեմ, օրինակ ջուրը վաբշե կարամ ասեմ, որ պիտանի չի, այդ բոլորը դել գիտեք, կրուպեղենից նպարեղեն, ոսկեղենի քայերենով ասեմ, առայժմ օգտագործել եմ հնդկածավար, որ շատ լավն էր, դուրս շատ-շատ է եկել, հետո օգտագործել եմ բրինց, բարձր տեսակի բրինց, այնպես չի, որ սենց երկրորդ կարգի բրինց եմ էլ, օգտագործել, հեսա, ինքը բերել էր, որ հատ-հատ ընտի շատ որակապես շատ լավ բրինձա, բայց համային առումով այմ էր մոտից ես արնում էի համշոք է հարած բրինձ, համսովորական մարանիկի բրինձը շատ-շատ համով էր, ստեղ մի քիչ համի տարբերությունը, մի քիչ չէ, որ լավ էլ տվեց, ուրեմն տարբերություն նկատեցի նույն կաթնամթերքի մեջ, գնել ենք թթվասեր, գնել ենք ուրեմն հատիկավոր կաթնաշոր, հատիկավոր կաթնաշորը շատ-շատ եմ սիրում, ու թթվասերի հետ դե գիտեք համօգտակարա համ առողջարարա, ես որ բացեցի այդ հատիկավոր թթվասերը, ինքը մի տեսակ զգացի էլի, այն որ ասմա տեսքին նայես, արդեն գիտես համով է, թե համով չի, բայց մտածեցի ասի կարողա դե սխալ է էլի ինձ թվում, բեր համով որոշենք, համով է, թե համով չի, ու որ տեսք առաջի հայացքից իմ համար, իմ աչքի համար կասկածելի թված, օպա, իմ սուրճը սեփեց, քանի սուրճը բարձանում է, հիշում եմ իմ ուզբեկ հարևանուհուն, ասմա դու ոնց սանը, որ սենց համով առնա, պրապորցիա կակայա, հետաքրքիր էր շատ, լավ, սենց թափրտած թողանք, երեխեք ջան, գնանք մի հատ, ընդեղել խոհանոցի շկաֆի տակ, կաֆել հայերեն, սալիկ,
երկու շերտ, բայց այն անկյունները վերջ չէլի, որտեղ նավնա, որտեղ բաբշե դուրս չի գալիս, բայց թե ունենք են, սրտի կգնաս ես մի սենյակը, որ ես այդ իջացրու, շուշուտ, ահը, Ալեքս, գնայն մի սենյակ, հետո ծածկվի, սկսեմ նախապատրաստել այս մեկ երեք փորձից կստացվի ույ հիմա համ սրճենք համ զրուցենք ինչ էի ասում հա կատնաշորից էի խոսում վերջը համ տեսեցի տեսա որ չէ մեր մոտինը համով էր Հետո առանձին հանտեսեցի թթվասերը, իհարկե դե պարզավոր առել ենք լավ որակի, գնայնը տարբեր գներով կամ, սենց նայմ եմ համեմատում եմ, որը էժանա, որը թանգա, եսա դա էլ կասեմ, թթվասերը լավն էր, վատը չեր, բայց այդ երնիս դիտվորը բաբշե դուրս չեկավ հետո ուրեմն առաջի անգամ որ գնացինք խանութ մագնիտ գնացինք մագնիտ ու լյումար գնացինք մագնիտից գնել էինք ցելոֆանով կարտոֆիլ արդեն իրանք լցրել էին պատրաստել էին տենց ցուցասրահից վերցրել են դրել ցամբյուղի մեջ բերեցի տուն տեսա որ լավ է չէր բայց համը լավն էր, վատը չէր, գինը առաջանք համարել ենք 59 ռուբլով, երեկ առել ենք 44 ռուբլով, այ երեկ վակարտոֆիլը ես հատ-հատ եմ գնել, հատ-հատ ընտրել եմ, դրել եմ ու ընդեղ սետքով կար, ամուսինս ասմա, բեր են ասենց մի հատ վերցնենք, հավես չկատքան, ասմեմ չէ սպասի, որ դուրս գա, վերցրել եմ հատընտիր կարտոֆիլներ ու իրոք շատ-շատ լավն է, այսօր ես իմ առաջի սուրճն է, առավոտ արթնացել ենք, թեյ խմել ընտանիքով, նախաճաշել, ինքը դրսում մի հատ ձկնորս ընկեր ունի, իր հետ չոտք մոտք տենց բաներ են անում, վերջը ես էլ տանը ցուրտա չեմ ուզում այսօր ոչ մի տեղ գնանք, ուզում եմ սենց տնական օր ունենանք, բախում եմ ճիշտ ասած Ալեքսիս մրսի պետք չի, ստեղից դեռ աղբորոս տուն հասնել էլ ամեզ պետք։ Կարտոֆիլի մասին ասեցինք 44 ռուբլին, որ վեր են կացում դրամի, գալիս է համարյա թե նույն գինը կարողա մի քիչ թանգա, չերի պամիդոր էինք առել, շատ համով էր, ես մեկը դեղ չեմ էլ փորձել, ընտեսքից լավնա համը չգիտեմ, բայց էտ էլ էր թանք, ոնց որ գալիս էր 1000 դրամից ու ավել, 1100 դրամ էր գալիս մեր փողով, իսկ մի արդեն պատկաստում եմ, որ ընդեղ ավելի է ժանգտնի, վերջանքան, որ ես մեր մոտ առել էի 800 դրամ էր, Վարունգը մի քիչ ավելի էժաներ, ուղակի տեսք հետ կանել դուրս չեկավ դրա համար էի քիչ վերցվել, համել սա օրու մեջ հողոցները մենք, խանութները մենք, երբ էլ պետքա պարկաստու կարանք վերցնենք, քիչ լնի, թարմլնի, մի հերթը հասավ Մսեղենին, առաջի անգամ, մագնիտ որ գնացինք, ամուսինս ասավ ինչ, դե ես հավի միս սիրող եմ շատ, խոզի միսը, պահը գիտի, որ կսիրեմ, թե չեմ,
Ավելի շատ նախ ընտրում եմ հավ ու ձուկ, հնդկահավ, նամանավան հնդկահավը շատ շատ եմ սիրում։ Վերցրեցինք երկու հատ լավ հավ, ես պատրաստվում էի մեկի դոշով ցեզար սարքեմ եւ այլն, այն էլ ծրագրերը փոխվեց, Նիկան ասավ, չէ, ես հավը դուրս եկավ մի այլ կարգի, բեր գնանք անտար խորովենք։ Գնացինք, խորովեցինք, երեխեք ջան, փախանք բարիս ուղիղի մաստով, եկանք մեր տուն, այնտեղ ոտի վրա արագի մեջ մի կտոր կերանք, թե ինչ շուտեղ, թե ինչ համով, հավի միսը շատ շատ հավանեցի, շատ լավն էր, մեր մոտից էլ գինը էժան էր։ Իսկ այ երեք գնացինք անտարելի խորոված անելու, այս անգամ խոզի մսով, իմ համար մեկ այլի, ես ավելի շատ նախ ընտրում եմ հավի խորոված, քան խոզի, իսկ ամուսնուս մոտ էլ դե խոզա սիրում, հետնել յուղոտ, ես յուղոտ մսի սիրահար չեմ, ու վատը նայա, որ Ալեքսս էլ ա յուղոտ մի սիրում, չեմ ուզի էլի, որ վերջը ավետորդ ճարպում ա պետք։ Ինքը գնել էր լավ միս, տեղ տեսահոլովակը տեսնեք, դե ասել եմ, չէ, չի ուզում սենց մանրամասը ասել նկարեմ, պահի տակ ոնց ինչ համոզում եմ, մի քիչ իրա սրտով լինի, որ նկարահանումներս ընթացքը չպակասի։ Լավ հավեսով մսեր էին, կիսայուղոտ, տենց ցամաք միս չէր, այն մսի գինը ինձ շատ-շատ զարմացրեց, 300 ու քանի ռուբլի Հայաստանի համեմատ կես գին, ամենահետաքրքիր նետա։ Դրանից հետո բանա պետք Նիկա, չէ։ Դրանից հետո էլ ինչ ենք արել, ուրեմն, հա, մտել ենք երեք որ գնացինք, խանութ մտանք, ասման այդ տես ինչ ա պետք Ալեքսին վերցրու, ընդեղ գրած էր նիսկի եցենի, տուտաս ենց բաներ, բայց որ Հայաստանի հետ համեմատում ես, նույն բաններ, ինչ որ ես ուզում էի Ալեքսի համար չկար, վերցրինք մի հատ պորտման Ալեքսին։ Այի պորտմանի մեջ փող դնենք։ Ու ուզմա պորտմանի մեջ փող դնենք, ամենահետաքրքիրն է դա։ Հետո իմ համար վերցրեցի մի հատ ակնոց, էլի որ պապան քեզ տվել է ակնոց, Ալեքս ջան։ Հա։ Իսկ ես էլ դաս տանեմ, այդ Ստեփանաման է սա պարտելը։ Ստեղ արդեն ինքը վեշեր է հավաքում, որ Ստեփանաման տանենք։ Էլ ինչ էի ասում, ակնոցն էլ հարմար գնով առանք, ես կասեի, շատ հարմար, շատ դուրեկան, ինձ դուրեկավ, կրելն էլ էր հարմար, տեսքն էլ ոչինչ վատը չէր, մի քիչ ավելի ուրիշ ձևով կուզեի, բայց այս պահին գոնե այդ կար էլի լավ էր, որովհետև նամանավանդ մեքենայի մեջ մեկ-մեկ որ շատ ապեկ կար էր։ Դրանից հետո էլ ինչ նայեցինք, ճամպրուկներ կար դրած, դուրը շատ-շատ եկավ, բայց մեր տանն էլ կա ճամպրուկների տեսականի, իմ ամուսնյակն ունի, ինչ հա թե սևա զուտ գույնի խաթր չի դուրս գալիս, որ վերցնեմ, կհիշեք Ալեքսիս ճամպրուկը մենք առանք Ռասիա մոլից, այ գնում չեմ կարող կողնորոշվեմ, 13,000 եմ տվել, թե 19,000, երևի թե 13 եմ տվել, չեմ կարա հիշեմ, իսկ երեք որ ես նայեցի, շատ դուրս եկավ, ընդամենը 2,550 ռուբլի էր, այսինքն 10,000, 11,000 դրամ, բայց չափը բավականին լավը,
Հետո առաջ անգամ էր, որ Ալեքսի ճամփ դուքն առա, այն ժամանակ ոնց ասած հմուտ չէի էլի, սենց խորը, ծանր թեթև չէի արել, դե Ալեքսինս կտորի չի, ֆիբրա տիպա, իրանք համ լավ համշուտ կճակ են, համ ավելի ծանր են, այսպես որ ասեմ, իսկ կտորայինը բնականաբար լավ մեծ ճամպրուկ է, որ ավելի ակուրատ լինի, ավելի հարգի լինի, ամեն դեպքում այդ պայուսակներից մի տեսակ հոգնում ես էլ, ինչքան կարելի պայուսակ, պայուսակ ու էլի պայուսակ. Մեկ ուզում էի վերցնենք, հետո ասում եմ, լավ եմ, վերցնես մի հատ էլ ստեղից տանես պսկով, պսկովը ոնց լինի կլինի, եթե ստեղ կա, ընդեղ էլ կլինի ու կլինի. Որ ասում եմ, տեղանքը դուրս գալիս է, կյանքը հետաքրքիր է, ախպերս ասում եմ, եթե գյուղի կյանքը քեզ տենց ա դուր եկել, բա քաղաքը ինչքան պետք ա լավ լինի, պատկերացրեք, որ այս հանգստությունը պետք ա, ինձ թվում ա ոչ թե մեզ էր պետք, բոլորիս էլ պետք ա, այդ ղժվժը միշտ էլ կա, այդ աղմուկը կա, սենց խառը փոշին կա, իսկ այս սենց հանգիստ ու մաքուր տարածք, են էլ այս պայմաններում, են էլ Ռուսաստան ինձ թվում ա մի քիչ քիչ կհանդիպես, ու ամենա ինձ շատ եք է, գրում երեխ եք կոմենտարյաներին, ես այս պահին չեմ կարող պատասխանեմ, զուտ ժամանակս չի հերիքը, ինձ թվում ա ըմբռնումով կմոտենաք, ինձանից չեք նեղվի, գոնե գոնե փորձում եմ, նոր արդեն որ հասկանում եմ, նոր հետ, Ալեքս ջան մի քիչ իջացրու բալա, արդեն որ հասկանում եմ նոր հետևորդներ են, գոնե փորձում եմ իրանցը պատասխանեմ, էլի մեկ ու մեջերով, որ մարդիկ չասեն էլի չի բարեհաճում, ձեզ արդեն իմն եմ համարում, ինձ հարազատ եմ համարում, ու վստահ եմ, որ ըմբռնումով կմոտենաք, չեք ասի Անահիտը գնաց Ռուսաստան, մոտեցման ձևը փոխեց եւ այլը, չէ, սենց բան էր, չկա նման բան, ասել եմ ձեզ, էլի կարամ ասեմ, ես ոնց կամ, հենց այդպես էլ կամ, էլ քաղցեղենը չեմ նայել, երևի թե չեմ էլ նայի, որովհետև աշխարհի, ես չգիտեմ, 5-6 ձևի, մենակ կոնֆետները տեսականի կամ էր տանը, էլ չեմ ասում տուփերովը, ցույց եմ տվել, գներից տեղյակ չեմ, տեղեկացված չեմ, հլա դեռ մտածում եմ, որ արդեն գնամ մերոնց մոտ, ինչքանը կոգտագործենք, կոգտագործենք, ինչքանն էլ հետս կտանեմ, որովհետև մնամ եկել ես իմ երբ կանգնենք, ստեղ իմաստ չկա ափսոսամ, կամ ստեղի երեխեքին էլ ա տանեմ Ալեքսես հյուրասիրեմ, քաղցրեղեն կլինի, պեչենյա կլինի, տուփով կոնֆետներից կլինի, այ տեղֆինի կերպեր էլնի կան, էլի չգիտեմ, խմիչկից վաբշե տեղեկացված չեմ, տուփով են փոքր հյութերի գնից նորից տեղեկացված չեմ, բայց սառնանում էլ ունենք, սենյակում էլ ունենք, որովհետև նիկան բերելա ջրի գինը նույնպես չգիտեմ, որովհետև շշերով ունենք բերել էր, ու բացի դա կալոջեցնել մոդիկա մի անգամ, այսա որ մի քիչ ժամանակ լինի ու եղանակն է լավն է լինի, գյուղի սկզբից ենց կնկարեմ, հետաքրքիր է, ցույց կտամ, համենայն դեպս ես սիրում եմ գյուղի կյանքը, որովհետև իմ մանկության մի մասնիկը անցել է գյուղում, ոնց կարավ չսիրես գյուղը, գյուղի հոտը, չեմ ասում, հենց փոխաբերական իմաստով եմ ասում էլի, չգիտեմ, ես որ շատ եմ սիրում, ու էլ ինչ մնաց, ահա, հա, օգտագործման, մաքրության, այդ միջոցների, գներին էլ նույնպես ծանոթ չեմ, ընդեղ մոռացա ամանիս հեղուկը ցույց տամ, սորցի էր գրած, սֆերի տիպի ինքը խտություն ունի,
Շատ լավն է, շատ-շատ դուրս եկավ, դրանից էր բերել։ Ասում եմ էլի առաջի բոլոր օգտագործման պարագաները միանգամից մեր հետ ինքը լցրել է մեքենան, մեզ եկել դիմավորել ու եկել ենք ստեղ, էլ չեմ ասում շամպունի մասին, թե ինչքան անուշաբուր եմ, լավ պետք է նայեմ, դրանից երևի մի հատ հաստատ կամ կառնեմ, կամ էլ երևի աղբյուրս մոտ որ գնամ ընդդեղից, որստեղից պայուսակս ծանր չլինի։ Իմ աղբոր։ Ուհ։ Բայց որ մենք ենք ուտեն գնա։ Մանգալով։ Ըստեղ նույնիսկ այսօր հանեց։ Այ։ Իմ ամուսնյակը հեսա։ Ֆենց ադիկալոն։ Երևի թե իրանը կլնի, բայց դժվար իրանն է լինի։ Նիկա, ես քուն նա ես դուխիները։ Հա, իրանն է դե։ Ասմայի մտոր նա տան հմարա, տան նա թողը։ Նույնիսկ սենց պանայրում են, ոյ, ոյ, ոյ։ Հոս, Հա, ես էլ արմացա։ Ես մտածեցի երևի Նարեկիս մորա ինչա։ Հա, ինչա։ Ինչ ես ուզում, բա ես մեկնում ենք, սա իր համար սիրում։ Իր համար չենք ապրում, այդ սավտանը։ Ոյ, ոյ, ես մեկը լավ մերես, ինչ ես։ Դայլ անավ։ Այս սա։ Չս ալ թիր ձգամ պետը։ Այս պերասում եք, իսկ ժամանակին պայքարը շատ այլ, ես որ Ոծանելիք է օգտագործում դուր պատու համբաց մեր տանիք չգա սենց հոտ եվ այլն հմի ինքնադեր է։ Ես էլ մենց գիտեմ իրաննա, ոչ բացն եմ, ոչ նայմ է, բանիք պարձվեց հակարակնա ու մտացմ է, ասմ է եախր ինքը դուխի սիրող չի։ Երևի Նարեկի նսա, Նարեկիս համարա, էն էլ չէ, Ալեքսիս համարա, չէ սրտո։ Ինչը։ Դուխի։ Հա։ Այլատես որն ես հավանում։ Հա, թողածիկալոն լինի։ Հլարի, տես որն ես հավանում։ Լարի, սրտիկս, լարի։ Չէ, Ալեքս ջան, սաղ կյանքն վեշտանելով մանգանք, ավի։ Հրես, լայի պես շրանցիտ, որի հոտնա անուշ, հլա հոտ կաշի, հլա բացի ու հոտ կաշի։ Նայք, նայք, միան, չէ, ասել եմ բուգիկ ինչ անես է, սրտիկ։ Վայո մին անուշը դու ես։ Սրտիկ։ Իրա այս տեղից հոտ կաշի։ Այս ենց պես հոտ է դուրս կարիսա։ Չէ, լրի մի պջի։ Սպաշի։ Այս տխին է։ Այդ էլ կա։ Միը։ Այս տղարի որ էր է բատ, որ բաժանոցները կեզ տեղ։ Ուհ, ես լավ է չես։ Լավն էր։ Ուհ, չէ ալեք չտան։ Հրա ձերկերիսը։ Հրա հատ կաշի։ Հա։ Բարդապես սահավանում ես։
Ասա պապան դուր պատու համ բացել է տալը։ Հերիքա, հերիքա։ Այ հոտ քաշի ասա փու։ Նա մի հատ է հոտ քաշեմ, դնամ համեշա։ Չնա ծրասպասի դրա։ Ես դուխիներ այն, որ կարակորկում էր, մենք էլ մորացանք բերեին։ Են մերն է։ Ասում ես պապան, ասմա դուխին աղջկա երածի կալոնը տղու համար։ Ասեցի։ Իմ կյանքն ես դուխին։ Ահեն, ոչ մի, դար, բար։ Յա։ Յա, բար եպ ձեզ է շորտարջ, դար չենք ծվոյել, վաղի գիրակի է, էր սսկսես։ Մամա, այդ այլավա փող տիր, ես պետք փողով ավերտուր անել։ Փողով ավերտուր, նա պետք է պոպման։ Չկա պոպմանում փող։ Դե ցույց տու բաժանորդներին։ Ես ցենց արի, որ հեռախոսում եմ։ Օխ, օխ։ Մամա, փող չկա, կարող ես չտնես։ Հա, մամա, կտնես։ Բա ինչ կանեմ։ Բա ու ա փողը, ինչ մա դու։ Իմ սումկի մեջ է։ Մի րոպե։ Բա ու ա սումկի եթե լասա։ Ես իմ փողը կտնես քո սիրուն աչքներով։ Քո սումկը որտեղ է։ Ես իմ Ալեքս ջան, որտեղ գտնի քո սիրուն աչքներով։ Մանա։ Կարող ա սենյակում լինի։ Կարող ա փորձի փնտրես։ Սենց են կանելու, որ ինքը փնտրելը սովորի։ Չի ուզում իրա նեղություն տա ու սկսի մանգալը։ Ահա, տեսար, քեզ պետք է։ Արի հիմա սկսենք այս փողից։ Այս ինչքան պետք է փող տունենք մեջը։ Ալեքս, չեմ ուզում, այ դու մի անգամի ռուբլի սովորես, ուզում եմ դրամը սովորես։ Յո, հրա կոպեկ տիր։ Կոպեկ, կոպեկը։ Բա այս փող տիր, ինչի՞ տա պետք այդ կոպեկը։ Ես ինչ ա, ես 100 ռուբլի ա։ Հայ, 100 ռուբլի ա։ Մոտ էդ ինչքան փող մնաց։ Սպասի, տենանք։ Եթե փողս կորցնեմ, ասելու ես, ո՞ր ա փողս։ Մա։ Ես 100 ա տնա։ Չէ, հասկացա։ Ես ինչ ես ինձ տալիս։ Մի հատի կես տուր, ես քանը շատ ա։ Քիչ ա։ Հա, քիչ ա, ես քանես տուր։ Մի հատի կես տուր, բայց։ Չէ, հասկացա, մամա։ Ես ինչ ես ուտ տալիս։ Փող եմ տալիս, Ալեքս ջան։ Մի հատ կոպեկ ես տուր։ Դոք, ես ինձ իմ քարտն ա։ Հա, գիտեմ։ Մամա, հրա մի հատ է փող կտա։ Կոպեկ տուր, կոպեկով սկսվենք։ Դու կոպեկի սիրահարես։ Ինչքան ա կոպեկ։ Կամ էլ 20,000 դրամ փող տուր։ Դուք դիտեք, չէ՞ որ ես 20,000։ Չէ, 100 ռուբլի ա, ես էլ 1000 ռուբլի ա։ Ես էլ 1000։ Չէ, այդքանը քեզ պետք չի, ան մի հատ 10 կոպեկ։ Ահա։ Աշինքն որ ասի, Արեք ջան, ի՞նչ ասել ունի։ Բա մնա քո պորտմանը։ Բաղը որ։ Եթե կորցնես, քեզ կնեղանամ քեզանից։ Մերսի։ Բայց պապա ի՞նչ ասես։ Պապան լսում ա։ Ոնց ասեմ։ Ահա։ Հիմա նա այս պորտմանը ի՞նչ է սանում։ Սրանել տվել են 200 քանի ռուբլի։ Ահա։ Այսինքն ուր գնանք այսօր, ասա սուպերմարկետ գնանք։ Պորտմանով։ Նա ասում է, ասում կարող ա գնանք սուպերմարկետ։ Երեք էինք սուպերմարկետում։ Տեսար։ Նույն մեր խանութների նման խանութներ։ Հրա մի րոպե։ Մենք չենք կարող այսօր բաղավեր գնանք, գնանք այսօր ինքա քերակինած տուն։ Դեռ չէ։ Բա երկու գնանք։ Երբ որ պապան կասի։ Մամի, բան էլի քեզ։ Երբ որ պապան գնա գործի, մենք էլ կգնանք այնտեղ։ Ո՞նց է գնալու ա գործի։ Հա։ Մամա, հրաշպասի։ Ես քեզ կարող մի բան ունեի ասելու։ Ասա։ Չէ, հասկացա, մամա, ես ինչ ես ունեցի տալիս։ Ես քանը քիչ ա։ Հերիք, քանը քիչ չալես։ Նայեք այս փողը, մամաս այնց տվեր։ Դիրը տեղ ու աշխատի չկործնես ու չճղես։ Չեմ ճղի։ Որ կործնեմ, օխ։ Ասեմ, եթե քերի հետ մանո, բայց քերի ինչ ես ասի, չեմ ա։ Ինչ։
Որդուն փողես գվեր։ Հանկարծ քերի ինչ ասես։ Չի համար։ Կասես դու ես ինձ փող մարներ։ Հա։ Բաքերին որ ասի ասել ու Արեք ջան։ Ինչ ասա որ ինձ որդուն փողես գվեր։ Ոչ մի բան, ինքն էլ ակեր փող տալու։ Չի ասել ուադի պորտմանը։ Յա։ Թող, վսյո, վսյո։ Եթե փողս կորցնեմ, էլ չեմ կարա։ Կխռովեմ քեզ։ Էլ չեմ կարա այդ փող աշխ, էլ չեմ կարա այդ փողով մի բան առնեմ։ Վսյո, դե պինդ պահի։ Վսյո, դե բաժանորդներին պակա ասեք։ Պակա, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով, ասակյանքս ուր գնանք, ուրիշ տեղ։ Մեկից դասանենք, տես, ես քեզ լսեցի։ Խնդրում եմ ես հետո կս ես քեզ մսեցի փողը տվի դու էլ ինձ գսի դասանենք հետո եթե դասանենք բայց ես բոսակս չեմ բերել ես բերել եմ դու չգիտես չես բերել խապ խապում ես տոպրակի մեջ եմ դրել ու բերել խապում ես դու չես բերել խապ խապում ես ցուտ ես խոսում ոնց դրել ես տոպրակի վրա ցուտ այո այո շունքի մեջ տենում եք Տարբը բանես ու տաման գալիս։ Խապում ես դու։ Չէ, այստեղ է սումքի մեջ նայի։ Ուր ասում։ Հրես, այ այդտեղ։ Մի խոսքով մենք գնացինք մեր գործերով։ Քթար, չէ։ Չէ։ Դե լավ ուշադիր, նայ քուլաչոներով կգտնես։ Չէ, դու խապում ես։ Դու սումքը չես դրել հետը։ Լավ։ Դու խապում ես ինձ։ Այ են մյուսի մեջ դիր։ Մենք գնացինք մեր գործերով, դուք էլ գնացեք ձեր գործերով։ Քթով։